Հայ ժողովուրդն իր բազմադարյան պատմության ընթացքում կերտել է մշակույթի բազմաբնույթ և մեծականակ կոթողներ։ Դրանց հիմնական մասը գտնվում է հայերի պատմական բնորանի ներկայիս Արևմտյան Հայաստանի տարածքում։ Հազարամյակների ընթացքում ստեղծված և իրավամբ համամարտկային քաղաքակրթության արժեք համարվող հայկական պատմական բազմահազար հուշարձանները թուրքական իշխանությունները ոչնչացրել են տարիներ շարունակ, նախ որպես թիրախ օգտագործելով զինավարժությունների ժամանակ, ապա կեղծ լուրեր տարածելով, թե իբր հայկական կառույցների որմերում և գերեզմանոցներում ոսկիներ են պահված, խրախուսում են քանդել դրանք։ Նախքան 1915 թվականը Արևմտյան Հայաստանում եղել է շուրջ 170,000 հուշարձան, որոնցից ներկայումս պահպանվել է հազիվ 2-3%-ը։ Տեկոր, Տեկորի Սուրբ Երրորդություն եկեղեցի, 5-րդ դար։ Տեսքը 1900-ական թվականներին հյուսիս արևմուտքից, հարավ արևմուտքից, հարավ արևելքից և հատվածներ։ Եկեղեցու մնացորդները 1976 և 2000 թվականներին։ Բագավան, Բագավանի Սուրբ Հովանու վանքի եկեղեցին 7-րդ դար։ Տեսք 1911-1912 թվականներին հարավից և հատվածներ։ Բագավանի Սուրբ Հովանու վանքի եկեղեցու տեղը 1940-ական թվականների վերջերին հիմնահատակ քանդումից հետո։ Քարերի մի մասը գործածվել է վանքի շուրջ գոյացած Տաշևլեր գյուղում բնակարաններ կառուցելու ժամանակ, իսկ մեծ մասը փոխադրվել է Աղրը քաղաք և օգտագործվել տեղի 1950 թվականին կառուցված գլխավոր մզկիթի ստորին շարվածքում։ Արգինա, Արգինայի կաթողիկե եկեղեցի 10-րդ դար։ Տեսքը 1900-ական թվականներին հարավից, հյուսիս արևմուտքից, հարավ արևմուտքից։ Կաթողիկե եկեղեցու մնացորդները 1940-50-ական թվականներին իրականացված պայթեցումներից և սրբատաշ քարերի յուրացումից հետո։ Երազգավորս, Երազգավորսի Սուրբ Փրկիչ եկեղեցի 9-րդ դար։ Եկեղեցու տեսքը 1900-ական թվականներին հարավից, հարավ արևմուտքից, հարավ արևելքից, հյուսիս արևմուտքից։ Եկեղեցու մնացորդները 1950-60-ական թվականներին կատարված պայթեցումներից և ավերումներից հետո։ Վանքի գեղ, Սուրբ Բարդրիմյոս Առաքյալ վանք 9-17-րդ դարեր։ Տեսքը 1917 թվականին հարավ արևմուտքից և հատվածներ եկեղեցու արևմտյան ճակատից։ Վանքի տեսքը 1940-60-ական թվականներին պայթեցումից, ավերումներից և ռազմական հենակետի վերածելուց հետո։
Նարեկ։ Նարեկավանք 9-19-րդ դար էր։ Տեսքը 1900-ական թվականներին հարավ արևմուտքից և հարավ արևելքից։ Վանքն իսպար ոչնչացվել է 1940-50-ական թվականներին և 1970-ական թվականներին տեղում կառուցվել է մսկիթ, որի շուրջը կառուցապատվել է բնակելի շինություններով։ Տիգնիս, Տիգնիսի բերդ 10-13-րդ դար էր։ Տեսքը 1900-ական թվականներին։ Տասնամյակներ սրբատաշ քարահանքի վերածված բերդը 2006 թվականին։ Իննակնյան, Իննակնյան Սուրբ Կարապետի վանք, 5-19-րդ դարեր։ Տեսքը 1900-ական թվականներին հարավ արևմուտքից։ Գլխավոր կառույցների տեսքը հարավ արևմուտքից, հյուսիս արևմուտքից և արևմուտքից։ 1940-50-ական թվականների քանդումից հետո վանքի քարերով կառուցապատվել է Չենգիլի գյուղը։ Ինչպես փաստում են 1972 թվականին կատարված լուսանկարները, վանքի ավերումը շարունակվել է նաև վերջին տասնամյակների ընթացքում։ Առաքելոց։ Մշոսուրբ Առաքելոց վանք 5-18-րդ դար էր։ Տեսքը 1900-ական թվականներին արևմուտքից, արևելքից, վանքը 1972 թվականին, 2006 թվականին։ Thank you.
Մովսես Խորինացու, Ղազալ Փարպեցու, Դավիթ Անհաղթի մասունքներն ամփոփող գերեզմանոցի տեսքը 1900-ական թվականներին. 1960-ական թվականներին գերեզմանոցում դեռևս կանգուն մնացած միակ խաչքարը կերտված Դավիթ Անհաղթ փիլիսոփայի հիշատակին։ Լեռնալանջին գտնված նույն խաչքարի փշրված բեկորները։ Խցկոնք։ Խցկոնքի վանք 10-ից 13-րդ դարեր։ Տեսքը 1900-ական թվականներին հյուսիս արևելքից, արևելքից։ Վանքի մնացորդները 1960-ականների պայթեցումներից հետո։ Սուրբ Կարապետ, Սուրբ Աստվածածին, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, Սուրբ Ստեփանոս և Սուրբ Սարգիս եկեղեցիներից վթարային վիճակում դեռևս կանգուն է միայն վերջինը։ Օղուզլի Օղուզլի գյուղի կաթողիկ է եկեղեցի 9-րդ դար։ Տեսքը 1900-ական թվականներին հարավարևմուտքից, հյուսիսարևմուտքից։ 1950-ական թվականների պայթեցումից և սրբատաշ քարերի յուրացումից հետո 2008 թվականին։ Օրոմոս Օրոմոսի վանքը 9-ից 17-րդ դարեր։ Օրոմոս վանքի հաղթակամարի տեսք 1900-ական թվականներին և 2006 թվականին։ Օրոմոս վանքի Սուրբ Մինաս և Սուրբ Գևորգ եկեղեցիները Ախուրյան գետի աջապին։ Վերին հուշարձանախմբի տեսքը 1900-ական թվականներին հարավ արևելքից և հյուսիս արևելքից։ Տեսքը 2006 թվականին։ Ելնելով այն բանաձևից,
որ ցեղասպանությունն էթնիկական կամ կրոնական խմբի ոչ միայն ֆիզիկական, այլև նրա մշակույթի ոչնչացումն է, հետևում է, որ հայերի նկատմամբ իրականացված ցեղասպանությունը թուրքական իշխանությունները գործադրել են նաև 1915 թվականից հետո, և ըստ էության շարունակում են գործադրել ցայժմ։ Ժամանակակից Թուրքիայում ցեղասպանության ժխտումը դարձել է պետական քաղաքականություն։ Այդ նպատակով հայ մշակույթի նկատմամբ իրագործված և տակավին գործադրության մեջ գտնվող եղերն ունի մեկ գլխավոր նպատակ. Հայոց նվաճված հայրենիքի յուրացումն ավարտին հասցնելու համար ձերբազատվել բնիկներից ժառանգված նյութական մշակույթի հուշարձաններից։